Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Սրբազան, ճանապարհին վայք գալուց դուք Տիգրանաշենում կանգնեցիք, և մենք, այո, մենք բոլորս կանգնեցինք, ինչ տեսակ, ինչ է կատարվելու, եթե ներկայիս թշնամական ռեժիմը, ի վերջո այդ սեղանին դրված է Տիգրանաշենի հանձնման այդ գործընթացը։ Արդեն ուղիղ եթերով մանրամասն նշեցինք, ցույց տվեցինք, հիմնական իմաստով ասեմ, առաջինը, որ մեր երկրում տեղեն ունենում գործընթացներ հայրենահանձնման, որոնք կատարվում են պարտադրանքով, թշնամու պարտադրանքով, և վերջին շրջանի հայտարարությունը հատկապես նաև վերջին շարժանքը երբեք չի դադարել, բայց վերջին շրջանի հայտարարությունն էլ ավելի խորացած մանավանդ նոր իրականության մեջ, այսինքն մեր Տավուշի շրջանի, Կիրանցի շրջանի գյուղերը, տարածքները, որոնք գյուղեր են խորքում, հանձնելու հետևանքով առաջացած իրավիճակից ելած նաև, շատ հստակը պատկերը, որ շարունակաբար հանձնման գործընթացները տեղի են ունենում։ Մի մենք ուղղակի չգիտենք, իրենք արդեն իսկ համաձայնություն են կնքել, բանավոր են խոսել, ինչ հարթակներում են ամփոփել դրանք, պարզապես տեղեկությունը չունենք, բայց տեսնում ենք թուրքական, ադրբեջանական հրոտերաբանությունը, դրան հաջորդող սահմանադրության փոփոխությունների պարտադրանքը, ԵԱԿ Միսկի խմբի լուծարման պարտադրանքը, այսպես կոչված Զանգեզուրի միջանցքի պարտադրանքը, Արցախի ընդհանրապես բոլոր ինստիտուտների նկատմամբ եղած այս հալածանքը, որ տեղի ունենում Հայաստանում, դրանք էլ են պարտադրված վստահաբար, որ չբարկացնեն իրենց տերերին, և այսպես շարունակ, և Տիգրանաշենը այն կարևոր հատվածն է, սոս գյուղ չի պարզապես կամ ինչ-որ մի տեղի հողատարածք չի, ինքը լինելով մեր հայրենիքը, մեր ծննդավայրը, մեր օջախը, մեր տունը, մեր ամեն ինչը, միևնույն ժամանակ նաև խոշոր ռազմավարական նշանակություն ունի, և այս շղթան պետք է մենք քանդենք ուղղակի։ Տիգրանաշենի կամ մյուս անկլավ կոչվածների իրենց լեզվով եմ ասում, հեսա որ հասկանալի, հանձնումը ուղղակի, միակողմանի հանձնումը նշանակում է ուղղակի վերջնականապես ամբողջության մեջ քանդել և վերջացնել մեր պետությունը։ Սրբազան, երեք գնացել էր ուրեմն Մարկարա, և այնտեղ նայում էր հայ-թուրքական սահմանի վրա, նայում էր ինչ աշխատանքներ են կատարում, և անդադ խոսվում է ապաշրջափակման մասին, որպեսզի Հայաստանը ապաշրջափակվի։ Հիմա մենք տեսնում ենք, որ եթե Տիգրանաշենում արդեն դատարվի և ադրբեջանական զորքը կանգնի, և նույնը Կիրանցում, կարելի ասել մենք արդեն շրջափակման մեջ ենք, այդ դեպքում ի՞նչն է էլի ապաշրջափակվում։ Եթե ապաշրջափակման մասին է, և եթե իրական բանակցություն են տեղն, այդպիսի պարտադրանքով Կիրանցի շրջանում, Ոսկեպարի շրջանում միակողմանի հող չեն հանձնում, բանակցում են, թե ինչպես ապաշրջափակեն, չէ՞, տարածքները հանձնում ես քո, հայտնվում ես կատաստրոֆիկ վիճակում, և հետո խոսում ես ապաշրջափակման մասին, հիմա Գորիս Կապան ճանապարհը մեր աչքի առջևն է, ի՞նչ ապաշրջափակման մասն է խոսքը։ Եթե կոչում է դա բանակցություն, երկուստեք փոխադարձ հասկացողություն, նրանք պետք է կենսական պայմաններ ու պահանջներ լրացնեն, ոչ թե մեկ կողմի պարտադրանք և մյուս կողմ չկա արդեն խորքում, այսպես հնազանդ ընդունելություն ամեն ինչի, հետևաբար դա կեղծը։ Հիմա այսպես կոչված, եթե իրենք խոսում են ապաշրջափակման մասին, այսպես կոչված Զանգեզուրի միջանցքը շրջափակում է, թե ապաշրջափակում։ Եթե ապաշրջափակումը Հայաստանի Հանրապետության շատ օգուտ, բա մինչև հիմա 4 տարի շարունակ ինչու տեղի չունեցել, չէ՞, իրենց տրամաբանությամբ եմ ասում,
Հետևաբար յուրաքանչյուր գործողություն երբեք չի կարող, ինչպես մենք տեսնում ենք, լինել իշահ մեզ Հայաստանի Հանրապետության։ Նայեք, տարածները զիջել են, դիմացը ոչ մի բան չեն ստացել, ոչ մի բան։ Այն Բերքաբերի հողերի մասին էլ, որ խոսում էին, դրանք էլ չեն վերադարձվել, չեն տրվել, ոչ մի ձևով չեն տրվել։ Միայն ինչ են ասել, ռիսկերի նվազեցում։ Իրանցում մենք ունենք հայրենակիցներ, որ ոչ մի կերպ չեն հաշտվում և չեն համաձայնում գործարքի գնալ այս թշնամի ռեժիմի հետ և չեն վերցնում այդ գումարները, որովհետև այդ մարդիկ նաև սեփականության իրավունքներ ունեն, սրբազան։ Սա ինչի մասին է խոսում, ժողովուրդը ցույց է տալիս, որ ինքը իր երկրի տերն է և իր հողի տերն է։ Բնականաբար մարդիկ, ինչքան էլ այդ գումարները ճոխումեց լինեն և գայթակղիչ, մարդիկ չեն ուզում համաձայնվել այն մտքերը, որ իրենք հանձնողներ են։ Մանավանդ այդ խնդրագրերը գրված, որ խնդրում ենք փոխհատուցում տվեք և այլ, մարդիկ ոչ մի բան չեն խնդրել, պարտադրանքով բերել ուղղակիորեն տրամադրել են այդ բոլորը։ Հիմա մեր ժողովուրդն էլ իր մի հատվածը ցույց է տալիս, որ որևէ այլ արժեք գոյություն չունի, քան իրենց սեփական տունը և հայրենիքը։ Դժբախտաբար սա լայն տարածում պետք է գտնի և վստահ եմ, որ կամաց-կամաց մեր մտքերը նաև դրա մասին են, դրա վրա են կենտրոնացած և մտածում այդ մասին։ Այս պահին վերջին հարցը, սրբազան, լրահոսում լուրեր հայտնվեցին, որ հնարավոր է Փաշինյանը այցելի Կիրանց, ինչ երեսով է գնալու Կիրանց և ինչ ունի ընդհանրապես ինքը Կիրանցիքին ասելու։ Չգիտեմ, եթե այդպիսի ծրագիր ունի թե ոչ, ամեն դեպքում անցյալ անգամ գնացել իրենց այսպես Հայաստանի մահվան փշալարերն են տեսել, երևի նաև գնացել է պատկերացնելու, թե ինչ կացության մեջ պետք լինի, երբ հայտնվի ճաղավանդակների հետևում։ Քեֆ ուրախության են այսօր և վաղը, հայրենիքը ես վիճակում, երկրի ղեկավարը քեֆ ուրախության մեջ է։ Պետք է հստակ իմանաք և արձաներ գրեք, ները երբ է ուրախանում, ինչ է ուզում, բնակավայր ինչպիսին է ուզում, ուզում է իրեն համապատասխան բնակավայր, չէ, դժողքը ների տեղն է, չէ, ուզում է վերածել դժողքի ամբողջության մեջ, որտեղ ինքը լավ է զգալու իրեն։ Սա հստակ պատկերն է և արձանագրենք հետևյալը, մեր երկրում կառավարություն չունի, հասկացեք, չունի, ասելիք չունի միջազգային ասպարեզում, ասելիք չունի ներքին կյանքում, այդ բոլոր իմիտացիաները գնալու այստեղ, գնալու այնտեղ են, դարպասի ցանցը ստուգելու են, գնդակը նայելու և այլն, դրանք բոլոր իմիտացիաները, հատուկ երևի հրանգել տվել են մարզերին, որ մեծ ծավալի խրախճանքներ իրականացնել, որ մարդկանց ուղղակի կարողանան դրանով բթացնել, պատրանքը ցույց տալ ուրախության։ Հաջորդ օր այդ մարդիկ նորից առնչվել են նույն աղետի հետ, որի մեջ ապրում ենք, թե աղքատության իմաստով, թե հայրենահանձնման իմաստով, որևէ առումով, ինչ իմաստով ուզում եք, և միակ ճանապարհը իր հեռացումն է, բնականաբար։